Մարմինը թեքվում է կանգնագծի ուղղությամբ, առաջին քայլը կատարվում է աջ ոտքով եւ անկյունագծի ուղղությամբ հետ։ Հենց աջ ոտքով քայլը առաջ, ձախը ծալվեց, ձախով առաջ, աջը ծալվեց եւ այստեղ ուղղվում ենք արդեն։ Սահող հարգած, կրունկ, կրունկ, որից հետո աջ ոտքով քայլելու ենք դեպի առաջ, ձախ ոտքը բարձրացնելով հետ։ Այնուհետև կատարելու ենք շորացող շարժում ետ գնալով ձախ ոտքի վրա հենվելով։ 1 2 3 4 Որից հետո շարժումը սկսում ենք սկզբից։ Քայլված կդ կակավի շորորը տղազի, ուրիշ յարս ճարը չունենամ քեզի, քելե յաժան քելե ջան քելե նազով, պետանուշ նայված կդ չեմ գովի սազով։ Քայլված կդ կակավի շորորը տղազի, ուրիշ յարս ճարը չունենամ քեզի, քելե յաժան քելե ջան քելե նազով, Edan uşnay vazgeç çengo ve sazo Sare atara ve yele lem kele kele Bordo da ayın zevele maku kele Kele ya can kele can kele nazo Edan uşnay vazgeç çengo